Մեր պահանջն էլ ա նույնը, բայց դե ես ասեմ, կոնկրետ ես Արցախից եմ եկել, 2 տարի ա իրա մոտ աշխատում եմ, ոչ մեր ղեկավարությունից եմ վատ բան տեսել, շատ լավ են ընդունել ինձ, շատ։ Ոչ պարոն Ծառուկյանից։ Մի շաբաթ ա տունը նստած, ով պիտի էս մեր վարկ, ես վարձով եմ ապրում, վարձով ապրում եմ, վարկերա, պարտքերա, չգիտեմ, կառավարությունը հարցը լուծելու է մեր։ Ինչ ասեմ։ Իսկ ասել են դեռ որքան ժամանակ է փակ մնալու, եթե երկար տևի, ինչ եք անելու։ Ոչ մի բան չեն ասել, չգիտենք, տեղյակ չենք ոչ մի բանից։ Մի շաբաթ ա չի աշխատում, մենք էլ ոնց ասած մի շաբաթ հետ գնացինք էլի տենց։ Ինչ ասեմ։ Դե չգիտեմ, ոչ մի բան էլ մեզ ոչ մեկ ոչ մի բան չի ասել, չեմ կարող ասեմ։ Տենց։ Մի շաբաթ ա չենք աշխատում։ Բայց մնացածը չգիտեմ։ Այսինքն, եթե չաշխատեք, վարձը չեք կարող տան։ Չէ, ոնց տանք վարձը, ինչով տամ ես վարձը։ Ես ստեղ աշխատում եմ, ստեղով եմ տալիս վարձը։ Այս մարդիկ միջամտել են, ինձ վերցրել են գործի, աշխատում եմ, բայց դե այդ չի նշանակում, որ սենց փակեն, չգիտեմ, ինչ անենք։ Կառավարության այս վերաբերմունքի մասին ինչ կասեք, հա, ձեր գնահատականը, հասարակ աշխատողներ, այսքան հարյուրավոր աշխատողներ հարկադիր պարապուրդի են մատնված։ Դե էսի անելու բան չէ, էլի, որ արել են։ Եթե ինքը, չգիտեմ, հարց ունի իր այդ լուծելու, թող ինքը լուծի, բայց այսքան հո չեն փակում, սաղին թողում տուն, էս հազարավոր աշխատողներ են։